Orvalara hoş geldiniz. Energetikten epikentron yaşlıkta kazma tağvarın kırıcınız kesenle bariyere kom. Yerevanum այսօր սարսափելի սպանություն է եղել։ Ոստիկանությունը հայտնել է, որ Առավոտյան Մեծարենցի փողոցի 75-րդ տանը հայտնաբերվել է 25-ամյա Վլադիմիր Կարապետյանի կացնահարված դին։ Սպանվածին առաջինը տեսել է մայրը, որը վաղ Առավոտյան այցելել է տուն և տեղեկացրել է ոստիկանությանը կատարվածի մասին։ Վլադիմիր Կարապետյանին կացնահարելու համար ոստիկանության Մալաթիայի բաժին է բերման ենթարկվել Վլադիմիր Կարապետյանի հարազատ եղբայրը։ Կացնահարվածի եղբայրը խոստովանել է հանցանքը, որ կացնով 3 անգամ հարվածել է քնած եղբորը, իսկ Սպանությունը տեղի ունեցել վիճաբանության պատճառով։ Կառավարության հերթական նիստի 5-7 օրվա օրակարգը տեղափոխվել է այսօր, վարչապետը հենց այսօրվանից արձակուրդ է գնում։ Նիստի մանրամասները տեսանյութում։ Օրակարգում սովորականի համեմատությամբ ավելի քիչ հարցեր են։ Նիստն էլ ավարտվում է սովորականից շուտ։ Կառավարության ղեկավարը հենց այսօր է արձակուրդ գնում, իսկ գերատեսչությունների ղեկավարներին հիմնականում փոխարինում են տեղակալները։ Նրանք էլ ըստ ամենայնի արձակուրդում են։ Մինչև վարչապետը կգնա արձակուրդ, ունի մի հանձնարարական հիմնականում կրթական գերատեսչության ուղված։ Ուզում եմ սեպտեմբերի 1-ը գիտելիքի օրն է եւ անհրաժեշտ է, որ այդ օրը լինի կազմակերպված և տոնական։ Առաջին դասանցների համար դա դպրոցի առաջին շփմանօրն է, որը պետք է լինի կյանքի ամենավառ և հիշարժան պահերից մեկը։ Հանձնարարում կրթության գիտության նախարարությանը, բոլոր մարզպետներին, տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությանը, Երևանի քաղաքապետին անհրաժեշտ միջոցառումներ ձեռք առնել ուսումնական տարվա սկիզբը պատշաճ կերպով նախապատրաստելու համար։ Գործադիրը հաստատում է Հայաստանի և Ռուսաստանի կառավարությունների միջև կնքվելիք արձանագրային երկու որոշման նախագիծ։ Արձանագրություններից մեկը սահմանում է գազի վաճառքի 165 դոլար 2015 թվականի համար, երկրորդ արձանագրությամբ հանձնարարվում է իրավասում արմիններին նախապատրաստել ֆինանսական հաշվարկի և հաշվառման մոդել մինչև նոյեմբերի 1-ը հետագա կիրարկման համար։ Արձակուրդից վերադառնալուց հետո Ստամենյանին նախատեսված է վարչապետի այցը Չինաստան։ Կառավարության նիստից հետո որոշման հրամասները ներկայացնում տրանսպորտի և կապի նախարարը։ Մի քանի անգամ եւ հանրապետության նախագահների ելույթում ներկայացել, որ Չինաստանի համար մետաքսյա այդ ճանապարհը շատ կարևոր է եւ Չինաստանի նախագահան կոնկրետ այդ ճանապարհի համար Չինաստանում գումարել է հատկացել, դրա համար Չինաստանի այն գազմակերպությունները, որոնք երկհատ գծով են ընդհանրապես աշխատել և մասնակցել, բոլորը ունեն շահագրգռվածություն, որպեսզի այդ երկհատ գծում ունենան իրենց ուղղակի տեղը։ Տրանսպորտի և կապի նախարարը հորդորում է հորատեսական լուրերի և քննարկումների փոխարեն սպասել կյանքի կոչվելիք ծրագրերին։ Քրիստինե Սուքյասյան, Արթուր Սուքյասյան, Էպիկենտրոն։ Ծաղկաձորում 3 մեկնարկել է բազը 2015 համահայկական երիտասարդական հավաքը։ Արդեն 13-րդ անգամ անցկացվող երիտասարդական հավաքի մասնակիցները 6 օր մասնակցելու են մշակութային մարզական միջոցառումների ու մրցույթների և հանդիպելու են քաղաքական, հասարակական մշակույթի գործիչների հետ, մասնակցելու են ազգային պարի դասընթացի։ Բազը 2015 համահայկական երիտասարդական հավաքի բացմանը ներկա է եղել նաև վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Բազը 2015 համահայկական երիտասարդական հավաքի մեկնարկը տրված է։ Ամենամյա հավաքին մասնակցում է մոտ 500 երիտասարդ հանրապետության բոլոր մարզերից, Երևանից, Արցախից ու Սփյուռքից։ Օրը անցնում է շատ լավ, շատ հագեցած, իսկ այսօրվանից հետո կանցնի էլ ավելի հագեցած, հանգստանալու ժամանակ չենք ունենալու, մրցելու ենք միասին, մյուս ճակատների հետ։ Նման միջոցառումները միավորում են մեզ երիտասարդներից, համագործակցություններն են, իհարկե կան գաղափարական որոշ մտքեր կամ հենք, այսպես ասված, բայց ինձ համար ըստիս կարևորը շփումը և հետագա համագործակցություններն են, որտեղ այստեղից շատ-շատ անգամ ընտանիքներ են ձևավորվում նման միջոցառումների ժամանակ։ Հավաքի մասնակիցները ընդգրկված են երրագույնը խորհրդանշող 3 ճակատներում։ Կարմիր, կապույտ, նարնջագույն ճակատներում ընդգրկված երիտասարդները 6 օր մրցելու են մշակութային, մարզական և ինտելեկտուալ խաղերում։ Բազը 2015 համահայկական երիտասարդական հավաքի բացմանը բազեականներին ողջունելու էր եկել նաև կառավարության ղեկավարը։ Ուրախ եմ հանդիպել բազեի գաղափարախոսության, հայության երամիաստության ներքո հավաքված Հայաստանի, Արցախի և Սփյուռքի մեր երիտասարդներին։ Այս ամենամյա հավաքի կազմակերպումը երիտասարդությանը ուղղված ծրագրերի շրջանակում կառավարության առաջնահերթությունների թվում է, քանի որ այն նպաստում է ազգային արժեքների և գաղափարների տարածմանը
Haya Pahpanutyana Եվ հայերենիկ Արցախ սփյուռք երամիաստության ամրապնդմանը։ Հովիկ Աբրահամյանի խոսքով 13 տարվա ընթացքում բազային հաջողվել է համախմբել բազմահազար երիտասարդների հայրենիքից եւ սփյուռքից, վերածվելով հայ երիտասարդական ինքնատիպ շարժման։ Հավաքի բացումից հետո կառավարության ղեկավարը զրուցել է բազեականների հետ, պատասխանել է բազմաթիվ հարցերի եւ ներկայացրել է կառավարության տնտեսության զարգացմանը ուղղված գործունեությունը։ Բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում, օրինակ Վայքում մի ծրագիր ենք անում համակտրից մեկում, որ դեր սովետ միությունից սկսած ջուր չեն ունեցել, հիմա մեծ ծրագիր ենք իհարկե իրականացնում, նախագահի խոստումն է, իրականացնում ենք եւ ճանապարհաշինության մեջ մեծ առաջընթաց ունենք։ Որպես տնտեսական աճ գրանցելու գործոն վարչապետը մատնանշեց գյուղատնտեսության ոլորտը եւ ի ուրախություն բոլորի նշեց, որ այս տարի բերքատվությունը բարձր է։ Մոտ 21-ից 22000 տոննա ծիրան ենք արտահանել։ Եվ բանջարեղեն ենք շատ արտանել, 70000-ի թիվը արդեն անցել ենք։ Մի 15 օր առաջ ինձ նոր ներկացրեցին, օգոստոսի սկզբին արդեն 70000 տոննան անցել էր։ Նաև այդ մեր միջամտությունը Լարսի ճանապարհների բացումը բանը նաև օգնեց, որպեսզի անարգել կարողանան կազմակերպությունները, մասնավոր անձիկ, ֆիզիկական անձիկ կամ իրավաբանական անձիկ այդ բերքը տեղափոխել Ռուսաստան եւ այլ երկրներ։ Կառավարության ղեկավարը անդրադարձավ նաև հանրությանը առավել մտահոգող խնդրին՝ հոսանքի թանկացմանը եւ դրա վերաբերյալ կառավարության ձեռնարկած քայլերին։ Հանձնաժողովում սկսվել է արդեն խորհրդատվությունը, ուսումնասիրում են, որ այդ գների գոյացումը հաշվարկը իրոք ինքը ունի հիմքեր, իրականության համապատասխանում է թե ոչ, եւ երկրորդից սկսելու ենք հեցում, ցանցերում աուդիտը։ Մեզ հարց են տալի խորհրդատվություն, բայց մենք իրավունք ունենք աուդիտ անելու, ուրեմն հանձնաժողովում դա օրենքը թույլ չի տալիս, բայց ինչ որ մեզ համար կարևոր է գների գոյացումը, հոսանքի, մենք պետք է հիմնավորումը ունենանք։ Իմ կարծիքով 2-3 ամսում կավարտենք եւ արդեն այն ժամանակ մեր մոտեցումը եւ հանրապետության նախագահի հետ քննարկենք եւ մեր մոտեցումը կառավարությունը կներկայացնի նաեւ հանրությանը։ Մենք հետամուտ ենք լինելու եւ փորձելու ենք մեր քաղաքացիներին օգնել, այնպես անել, որպեսզի բեր լրացուցիչ չառաջացնենք մեր նպաստավորին տանիքներին եւ ընդհանրապես մեր քաղաքացիներին։ Վարչապետը եւս մեկ անգամ ընդգծեց, ինչպես խոստացել ենք, մինչեւ ուսումնասիրության ավարտը կառավարությունը արտաբյուջետային միջոցների հաշվին կսուբսիդավորի էլեկտրաէներգիայի թանկացման 693 դրամ գումարը։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Արինջ մոլ մեծածախ առևտրի կենտրոն ընդլայնվում է։ Հագուստի տաղավարների կողքին կառուցվում են տնտեսական ապրանքների վաճառքի տաղավարներ։ Հարյուրավոր առևտրականներ, տեսնելով Արինջ մոլի հաջողությունները եւ գրավիչ պայմանները, դիմել են մուլտիգրուպ կոնցեռնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանին, խնդրելով իրենց ևս Արինջ մոլում հարմարավետ պայմաններով աշխատելու հնարավորություն ընձեռել։ Գագիկ Ծառուկյանը չի մերժել նրանց խնդրանքը։ Նոր առևտրի կենտրոնի շինարարությունն արդեն սկսված է։ Հարյուրավոր առևտրականներ դիմել են մուլտիգրուպ կոնցեռնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանի նոր բազմապրոֆիլ առևտրի կենտրոն ստեղծելու խնդրանքով։ Նրանց խնդրանքը չի անտեսվել եւ ամիսներ անց իրականություն կդառնա։ Արինջ մոլի հարևանությամբ սկսվել է նոր առևտրի կենտրոնի շինարարությունը, հարյուրավոր տաղավարներ ապահովելու են քաղաքագերտ առևտուրը իրականացնելու բոլոր պայմանները եւ լուծելու են փոքր միջին բիզնեսի ներկայացուցիչների օրվա հաց վաստակելու կարևորագույն խնդիրը։ Առևտրականներին գրավել է Երևան Սևան Մայրուղու սկզբնամասում գտնվող Արինջմոլ մեծածախ առևտրի կենտրոնի գրանցած հաջողություններն ու անախադեպ պայմանները։ Այդ իսկ պատճառով փոքր միջին բիզնեսով զբաղվող քաղաքացիները դիմեցին Գագիկ Ծառուկյանին, վստահ լինելով, որ իրենց խնդրանքն ի կատար կացվի։ Այսպիսի հարմարություններով եւ պայմաններով աշխատելը մեզ համար երազանք է, շեշտում են առևտրականները եւ ընդգծում, որ Գագիկ Ծառուկյանի ընձեռած հնարավորության շնորհիվ չեն մտածի հայրենիքը լքելու մասին։ Հակառակը դժվարին պայմաններում կփորձեն ընդլայնել ապրուստի միջոց ապահովող բիզնեսը։ Առևտրականների համար ապշեցուցիչ է Գագիկ Ծառուկյանի խոստումը, որի համաձայն կենտրոնի աշխատակիցները մոտ 2 տարի ազատված են լինելու տեղի համար վարձավճարից։ Գագիկ Ծառուկյանի այդքանը մեծ ոգևորություն է առաջացել փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչների մոտ։ Առևտրականներն ասում են, որ հազարավոր դոլարների պարտք ունեն մի մասն էլ ապրանք առնելու համար վարկ է վերցրել, որը նրանց ուսերին ծանր բեռ է դարձել եւ շեշտում են, որ Գագիկ Ծառուկյանի ընձեռած հնարավորությունը լուծում է նրանց բազմաթիվ խնդիրներ։ Արինջմոլ մեծածախ առևտրի կենտրոնում կառուցվում է նաև նոր փակ տարածք, որը ծառայելու է փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչներին։ 70-ից ավելի ընդարձակ, լուսավոր եւ հարմարավետ տաղավարներում ստեղծված է քաղաքակիրթ առևտուր իրականացնելու համար անհրաժեշտ բոլոր պայմանները։
4 ամսից ավելի է փոքրու միջին բիզնեսի ներկայացուցիչները գործունեություն են ծավալում հարմարավետ եւ բարեկարգ Արենչմոլ մեծածախ առևտրի կենտրոնում։ Սառը բետոնի եւ բաց երկնքի փոխարեն հիմա նրանք աշխատում են նորոգված տաղավարներում։ Գագիկ Ծառուկյանի շնորհիվ 500-ից ավելի առևտրականներ 3 տարի չեն վճարելու տաղավարի վարձը։ Ձեռներեսնեն ասում են, որ կկարողանան ոչ միայն իրենց խնդիրները լուծել, այլև ապրանքը վճարել յուրաքանչյուրին հարմար գնով։ Ընդդերի պայմանները ապրանք հանել դնելը, տեղափոխելը, եղանակի ժամանակ համի անձրև ապրանքը փչանում էր, ստեղ լրիվ ուրիշ վիճակ արդեն։ Այսօր ժողովրդի մեծ մասը վարկերի տակա եւ ստեղ աշխատելը ինչ որ շանս է տալի, հույս է տալի, թեթևացնելու այդ ծանր վիճակից դուրս գալու ճանապարհ է արդեն փռում, կա։ Շատ շնորհակալ ենք պարոն Ծառուկյանից իր այս աջակցության համար։ Մենք շատ գոհենք, 4 ամիս է աշխատում ենք, վարձ չենք տալիս, այդ վարձը մնում է մեր գրպանները, բանկերից դուրս կգանք, ամեն ինչ շատ լավ կլինի։ Շատ արտակարգ պայմանները, շատ մաքուր, գեղեցիկ կանգնում ենք, լավ առևտուր է գնում, շատ շնորհակալ ենք պարոն Ծառուկյանի կրկնակի ու երրապատիկ անգամ շնորհակալ ենք։ Իրոք վարձն էլ չենք տալիս, 3 տարի անվճար կանգնում ենք։ Մենք գոհենք, հաճախորդները գոհեն, ով գալիս է զարմանում, ասենց կենտրոն գոյություն ունի առևտրին։ Սրանից առավել ես չեմ պատկերացնում առայժմ ինչ կարող լինի։ Այդ վարձի տարբերությունը արդեն ստեղ ժողովուրդը բոլոր առևտրականները դնում են գումարը իրենց առևտրի մեջ, ավելի աճում, ավելի բարելավում են իրենց վիճակը, պարոն Ծառուկյանի շնորհակալություն այս պայմանների համար։ Տանիք ունենք, ոչ մի բան չի փչանում, չի ապրանքները ոնց որ դնում ենք այդպես էլ կա։ Ժողովուրդն էլ մոտենում է, հանգիստ կարողանում է նայել ամեն ամիս տաղավարի վարձը ոնց որ մի մուրջ գլխի տելնի։ Ոչ մի անգամ ասած պայմաններում չենք աշխատել։ Փարկասո առևտուր անում ենք, մեր ընտանիքները պահում ենք, արդեն հաճախորդներ ենք ձեռք բերել։ Մենք մեզ մարդ ենք զգում, առաջնային, ես ինձ մարդ եմ հստեղ զգում, բոլորն են։ Նորմալ է, պայմանները շատ լավ են, ապրանքը թողում ենք, դուռը բացում, մտնում ենք, փակում, գնում ենք։ Հարժմունի պայմանները շատ լավ են։ Ասենք հարմար է։ Վերջը քաղաքակիրթ առևտուրը ճգնաժամի ժամանակ, ասենք, մեզ էսի օգուտա, այսինքն եթե այսօր էստեղի վարձ չեմ մուծում, կարում եմ էլի գանեմ, ասենք իմ առևտուրն անեմ, ընտանիքը սպայ։ Պայմանները տեսնում եք, նորմալ ակուրատնի մարդավարի, ի վերջո պետք է մենք էլ մարդավարի ապրենք էլի։ Ոչ մի տոնավաճառ սենց բաներ չունի, այս ձևի պայմաններ, այս ձևի մաքուր, սիրուն կորցրածները, այս որ կորցրեցինք ինչ որ այն ժամանակ կանգնած էին, կորցրածը մի քիչ ուզում ենք վերականգնենք։ Փոքր միջին բիզնեսի ներկայացուցիչները ընդգծում են, չի եղել մի դեպք, որ դիմեն Գագիկ Ծառուկյանին եւ նրանց խնդիրը լուծում չստանա։ Նրա խոսքը գործ է, ասում են առևտրականները, եւ ավելացնում, որ Գագիկ Ծառուկյանը կանգնած է ցանկացած աշխատավորի կողքին։ Ոչ մի հարց չի եղել, որ մոդենանք չաջակցի մեզ Ծառուկյանը։ Ինչ որ տեսնում են, որ պետք է անեն, անում են հենց իրանք դիրեկցիան անում է պարոն Ծառուկյանի ղեկավարությամբ։ Արշակա, որ ասենք մոտենակ, ինչ որ ասենք չի լինում կամ սենց ընթառաճում են մարդկանց, հետում են դեպի ընթառաճում։ Կարճ ժամանակում Արենչմոլ մեծածախ առևտրի կենտրոնն արժանացավ հաճախորդների ուշադրությանը եւ այսօր արդեն այն ունի հազարավոր այցելուներ։ Առավոտից երեկո առևտրականները հաճախորդի պակաս չեն զգում։ Արենչմոլը այն առևտրի կենտրոնն է, որն անհրաժեշտություն է նշում են քաղաքացիները։ Բարձրորակ ապրանք, մաչելի գին, բարեհամբույր սպասարկում եւ տեսականուն լայն ընտրանի, դրանք Արենչմոլի առանձնահատկություններն են։ Ճիշտնասած շատ տեղեր եմ եղել, բայց ես ձեւի կազմակերպած չի հանգստավ այրով մատակարարման որակով եւ այլ։ Արդեն 5-րդ, 6-րդ անգամ գալիս եմ, շատ լավ է։ Գեղեցիկ ապրանքներ կան, որակով։ Շատ շնորհակալ ենք այս տոնավաճառը, որ բացել եք։ Գեղեցիկ պայմանները, հաճելի, ամեն ինչը լավ։ Այստեղ ամեն ինչ շատ հարմարավետ, գները շատ հարմար, մատչելի, ապրանքը որակով։ Շուկայից շատ հաճելի է գնումներ կատարել։ Ես առաջ անգամ եմ գալիս, շատ է դուրս գալը։ Հարմար է։ Գներն է նորմալ է։ Շատ-շատ ենք հավանում, գները մատչելի, սպասարկումը գերազանց։ Ինչ հարկավոր է, կարող եք բոլորը գնել ու դուրս գալ։ Սեպտեմբերի 1-ին ընթարաճ ամեն ուրբաթ Արենչմոլի փոքրիկ այցելուների համար կազմակերպելու է շոու ծրագիր։ Արենչմոլ մեծածախ առևտրի կենտրոնը գործում է ուրբաթ, շաբաթ եւ կիրակի առավոտյան 10-ից մինչեւ ուշ 3-ը։ Արամ Արարատյան, Ալեքսանդր Կիրոյան, Արթուր Սուքյասյան, Էպիկենտրոն։ Արդյոք ընդունելի է մարզահամերգային համալիրի տարածքում ծիծեռնակաբերդի հարևանությամբ խաղատան գործունեությունը։ Կառավարության իստի ժամանակ է հայտարարվել, համալիրի գնած Neta Investment ընկերությունը պատրաստվում է տարածքում հիմնել ժամանցի կենտրոն, ներդնել 100 միլիոն դոլարից ավելի փող եւ Երևանում կազինո բացել։ Նախագիծը դիմախոսների պակաս չունի։
Հայաստանի Կոմկուսի Կենտկոմի ու կառավարության ղեկավարներին ջերմորեն ողջունեցին համալիրի շինարարներն ու հանդիսականները։ Երևանի 2765-ամյակի ամենամեծ նվերը մարզահամերգային համալիրն էր։ Կադրերն արվել են 1983-ին, առաջին միջոցառման ժամանակ։ Համահեղինակները հիշում են հայոց ցեղասպանության հուշահամալիրի կողքը նման կառույց տեղադրելու շատերն էին դեմ։ Այն ժամանակվա Կոմկուսի առաջին քարտուղար Կարեն Դեմիրճյանը պնդեց. Այս նոր շինությունն էլ կխորհրդանշի ազգի վերածնունդը։ Շենքը կառուցվեց և թեման կարծես մոռացվեց։ Մինչև կառավարության այս տարվա օգոստոսի 13-ին իստը 30 միլիոն դոլարով համալիրը գնել է ՆՏԱԱ Investment Group ընկերությունը։ Անհայտ ընկերություն, անհայտ ճակատագրով, անհայտ ֆինանսական պարտավորություններով եւ անցալով։ Ընկերությունը պետրեգիստրում գրանցվել է միայն այս տարվա հուլիսի 20-ին։ Հասցեն Երևանյան սովորական շենքի մի բնակարանը, որտեղ գրանցված է 4 հոգանոց ընտանիք։ Ավելին ընկերության մասին հայտնի չէ։ Փոխարենը հայտնի է ՆՏԱ Investment-ի պլանները համալիրի վերաբերյալ։ Նորոգել Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի շենքը, իրականացնել կառուցապատում և ստեղծել ընտանեկան ուղղվածության կենտրոն։ Այն ներառելու է հյուրանոցներ, փակ ջրաշխարհ, համերգային դահլիճներ, հանդիպումների սրահներ, ռեստորաններ, խանութներ և խաղատուն։ Կազինոն դա մի երևույթ է, որը Երևանից մենք հանել ենք, հիմա ուզում ենք նորից մտցնենք Երևան։ Եվ դա կառավարության այն որոշման շնորհիվ է, որ 100 միլիոն ներդրում է, և նկատեք, ստեղ գրած է 100 միլիոն։ Այսինքն ստեղ ուղղակի շեշտած է, որ կազինոյի համար 100 միլիոն է արվում։ Հանդիմախոսներին հատկապես բարկացնում է Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի մոտ վարճանքի կենտրոնի կառուցումը։ Բայց չէ որ հիմա էլ Ծիծեռնակաբերդի հարևանությամբ ռեստորաններ են գործում, մարզահամերգային համալիրն էլ ժամանցի կենտրոն է։ Արդեն իսկ ապականված է այդ տարածք այնտեղ գործող ռեստորանը։ Հետևություն անելով Գրիգոր Ազիզյանը կարծում է, որ տարածքում հնարավոր է նաև հյուրանոցի կառուցում։ Բայց ով ասես 10 արգանի, ով ասես 20 արգանի, 2-3 արգանի, շատ բարձր մակարդակի, ինչի չի կարա լինի նույն լանջով իջնող իհարկե ոչ անտառային շերտի հաշվին։ Ճարտարապետների միության նախագահ Մկրտիչ Մինասյանը չի պատկերացնում, թե որտեղ են տեղադրելու այդ կենտրոնը։ Ենթադրում է, որ համալիրի շրջակայքում, կանաչ տարածքների հաշվին։ Կարող է պատահի մենք սխալվում ենք, բայց եթե տեղը ցույց տան, մենք ավելի հանգիստ կլինենք։ Տեղը դեռ ոչ ոք ցույց չի տալիս, քանի որ որևէ նախագիծ հրապարակված չէ։ Փաստ է, որ կառավարությունը չէր կարող պահել նման կառույցը, ծախսերը գերազանցում են շահույթը։ Սակայն տարօրինակ է նաև համալիրի վաճառքը 30 միլիոն դոլարով։ Եթե մենք ուզենանք կառուցել այդպիսի շենք, ուրեմն իմացեք, որ դա 1-200 միլիոն դոլարի մասին է խոսքը լինել։ Նախկին սեփականատեր ԲԱՄՕ ընկերությունը համալիրը գնել էր 5-7 միլիոնով։ 2014-ին հանձնեց կառավարությանը որպես գույք պարտքի դիմաց։ Վաճառելու փորձերն անհաջող էին, գնորդ չճարվեց։ Ով է նոր գնորդը և որքան օրինական ու բարոյական կլինի նրա գործունեությունը, պարզ կլինի 4 տարի անց։ Զվարճանքի համալիրի կառուցման ժամկետն է։ Տաթև Դանիելյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հարևան երկրներից Իրանն առաջինն է, որ Հայաստանի հետ գործակցելու ցանկություն ու կամք է դրսևորում, արձանագրում է Իրանագետ Վարդան Ոսկանյանը։ Հայ-իրանական գործակցության կարևոր բաղադրիչներն է համարում է Հայաստան-Իրան բարձրավոլտ 3-րդ էլեկտրահաղորդման գծի շինարարությունը, հայ-իրանական երկաթուղակառուցման ծրագիրը։ Մտահոգությունը, որ Իրանի նկատմամբ պատժամիջոցները վերացնելուց հետո Հայաստանը կկորցնի կարևորությունը հարևան երկրի համար, չեն արդարանում։ Իրանը կրկին կամք է դրսևորում և ցանկություն Հայաստանի հետ շարունակելու իր համագործակցությունը, իրականացնելու այն բոլոր ծրագրերը, որոնք սառեցվել էին կամ դանդաղ էին ընթանում, կապված հիմնականում իրանական կողմի պատժամիջոցների տակ գտնվելու հանգամանքի հետ։ Իրանն առաջինն է, որ կոնկրետ ծրագրի Հայաստան-Իրան բարձրավոլտ 3-րդ էլեկտրահաղորդման գծի շինարարության փաստաթուղթ է ստորագրում։ Իդեպ ծախսերի մեծ մասը հոգալու է իրանական կողմը։ Երկու երկրների գործակցության դաշտում Վարդան Ոսկանյանն առանձնացնում է հայ-իրանական երկաթուղու կառուցման ծրագիրը։ Այս ծրագիրը Հայաստանի համար ունի չափազանց մեծ կարևորություն, ռազմավարական նշանակություն, հոգեբանական նշանակություն, աշխարհահայացքային նաև նշանակություն, ինչու՞ չէ, և մենք ամեն ինչ պետք է անենք իրագործելու Հայաստան-Իրան երկաթուղու ծրագիրը, Հայաստանը դարձնելով տարածաշրջանային խաչմերուկ, դուրս բերելով Հայաստանը թուրք-ադրբեջանական շրջափակումից։ Իրանական կողմը բարձրաձայնեց Ուրմիա լիճը չորացումից փրկելու համար Սևանից ջուր տեղափոխելու մասին։ Հայաստանի բնապահպանության նախարարությունը լուրը հերքեց։ Իրանագետը կարևոր է համարում, որ Իրանը Հայաստանը դիտարկում է նաև այդ համատեքստում, բայց Սևանն ինքն ունի լրացուցիչ ջրի կարիք։ Եթե Հայաստանը ունի լրացուցիչ ջրային ռեսուրսներ, ապա ես կարծում եմ, որ
Ուրմիայի չորացման դեմ նառնելու ծրագրին, կարող է նաև մասնակցել, ինչու, որովհետև Ուրմիա լիճը մեր տարածաշրջանում գտնվող լիճը Հայաստանի անմիջական հարևանությամբ։ Իրանի նկատմամբ պատժամիջոցները դեռ գործում են, վերացումը պետք է վավերացնի Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսը։ Ամերիկյան վարչակարգը Իրանի նկատմամբ դրական է տրամադրված, բայց Վարդան Ոսկանյանը նկատում է, որ կոնգրեսում հակաիրանական լոբին ուժեղ է։ Ասմիկ Օհանյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Միջազգային լուրերը կներկայացնի Ֆրիդա Ղազարյանը։ Թուրքիայի արդարություն և զարգացում կուսակցության ղեկավար վարչապետ Ահմեդ Դավութողլուն օգոստոսի 17-ին ազգայնական շարժում կուսակցության առաջնորդ Դևլեթ Բահչելիի հետ կոալիցիա կազմելու վերաբերյալ բանակցությունից հետո մամուլի ասուլիս է տվել։ Դավութողլուն նշել է, որ Բահչելիի հետ անկեղծ զրույցից հետո պարզել են, որ կոալիցիա կազմելն անհնար է։ Թուրքիայում հունիսի 7-ին կայացած խորհրդարանի ընտրությունից հետո ազգայնական շարժում կուսակցությունը չէր կարողացել ստանալ ձայների բացարձակ մեծամասնությունը։ Դրանից հետո առաջ էր քաշվել կոալիցիոն կառավարություն ստեղծելու տարբերակը, սակայն խորհրդարան անցած մյուս երեք ուժերի հետ բանակցություններն արդյունք չէին տվել։ Եթե մինչև օգոստոսի 23-ը երկրում կառավարություն չձևավորվի, ապա կառաջանա արտահերտ ընտրություն անցկացնելու անհրաժեշտություն։ Հյուրիա Daily News-ի համաձայն տհաճ միջադեպ է տեղի ունեցել թուրք զինվորի թաղման ժամանակ։ Անկարայում հուղարկավորության ժամանակ բախվել են Թուրքիայի վարչապետ Ահմեդ Դավութողլուի և Հանրապետական ժողովրդական կուսակցության նախագահ Քեմալ Քիլիչդարոğlu-ի թիկնապահները։ Թիկնապահների կրվի պատճառը եղել է այն, որ Դավութողլուի թիկնապահները փորձել են խոչընդոտել Քիլիչդարոğlu-ի մեքենայի ընթացքը Անկարայի մզկիթից։ Դավութողլուի անվտանգության աշխատակիցներն ասել են, որ ընդդիմադիր առաջնորդի մեքենայի շարժի համար թույլ տվություն տրված չէ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները նախկինի պես պահպանում է Թուրքիայի հետ գործընկերային հարաբերությունները և մտադիր է օգնել անվտանգության ոլորտում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության մամուլի ծառայության ղեկավար Ջոն Կիրբիի խոսքով Թուրքիայի անվտանգության ապահովման ոլորտում Միացյալ Նահանգների հանձնառությունը չի փոխվել։ Թուրքիան ՆԱՏՕ-ի դաշնակիցն է և վստահելի գործընկեր Իսլամական պետություն խմբավորման դեմ պայքարում։ Մինչև այդ Անկարան թույլատրել էր Սիրիայում կռվող իսլամիստների դեմ արշավի ընթացքում իր 3 ռազմաբազաներում ավիացիա տեղակայել։ Ավելին պետքարտուղարության ներկայացուցիչը նշել է, որ ընդհանուր առմամբ տարածաշրջանում մնալու են հակաարտիրային պաշտպանության զգալի ուժեր, ներառյալ նավերը ծովում։ Միացյալ Նահանգները և Թուրքիան կիրակի հայտարարել էին, որ ամերիկյան Պատրիոտ համակարգերը հոկտեմբերից հետո դուրս են բերվելու Սիրիայի տարածքից։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Հայ գիտնականներին դրսում չեն ճանաչում, նրանք աչքի են ընկնում պասիվությամբ, հայտարարել է Discovery Travel-ի ղեկավար Վազգեն Գևորքյանը։ Ըստ նրա, կառավարությունը աչքաթող է արել այդ ոլորտը և համապատասխան ֆինանսավորում չի անում, որպեսզի գիտնականները մտածեն նոր գյուտերի մասին։ Պետական կառույցների հետ գործակցություն չկա, ասել է Գևորքյանը։ Նա տեղեկացրել է նաև, որ շուտով Հայաստան ընդգրկվելու է National Geographic-ի տուրիստական երկրների շարքում և անվճար գովազդվելու է։ Մենք միշտ պարտվում ենք, մենք մեր մեջ խոսում ենք, ասում ենք մենք սենց, մենք նենց, մեր գիտնականները ոչ մի միջազգային գիտաժողովներում չեն երևում, չկան նրանք այնտեղ։ Եվ դրա համար անդադ մեզ թվում է, թե աշխարհը մեզ ճանաչում է, չեն ճանաչում Հայաստան ընդհանրապես։ Բագրատունի Ստեփանյանը Սիսիանի բարձրադիր լանջին 7 մետրանոց երկաթյա խաչ է կանգնեցրել։ Թող խաչն իր հովանու տակ առնի հավատացյալ ամեն մեկին, օծելով խաչն ասել է Սունյաս թեմի առաջնորդական տեղապահը։ Ներկաները նաև մատաղ են ճաշակել, մանրամասները Արմեն Հովակիմյանի պատրաստած տեսանյութում։ Եվ ևս խաղաղությանս ձեր աղաչեցուկ նվարգեցը, որ միա հորդություն և պարքոր և որդվո և ոգվի սրպո, այժում և միշտ և ավիտյանս ավիտերին զամնեն։ Սյունյաց թեմի առաջնորդական տեղապահ տերմակար վարդապետ Հակոբյանը օծում է Ստեփանյան ընտանիքի Սիսիանի բարձրադիր լանջին կանգնեցրած խաչը։ Երկրի երեսին թռչունները, տիեզերքը, մարդը և այլն ստեղծված են խաչաձև, նշում է հոգևորականը և փառաբանում խաչու եկեղեցի կառուցողին ու նորոգողին։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, ով որ խաչ է կանգնեցնում, նա իր ապու պապերի հոգին, իր ընտանիքի հոգին, իր զավակների հոգին տանում է դեպի փրկություն։ Սուրբ Գյուրեղ Երուսաղեմացին այսպես է ասում. Դրվատանքի դրվատանքն է և փրկության գրավականը, այսինքն խաչը փառաբանվելու էլ ավելի փառաբանվելու է և մեր բոլորի փրկության գրավականն է։ Սիսիանի այս բարձր լանջին խաչ կանգնեցնելու մտադրություն Բագրատունի Ստեփանյանը ուներ դեռ տարիներ առաջ։ 400 կիլոգրամ և 7 մետր բարձրության երկաթյա խաչը հնարավոր եղավ կանգնեցնել միայն այս տարի։ Ընկերների և մերձավորների հետ խաչ կանգնեցնելուց հետո տարածքը լուսավորել է, խմելու ջուրը խաչամերձ տարածքը հասցրել։ Խաչ դնելուց հետո տեսա, որ աղբյուր պիտի լինի, որ մարդիկ տենց գալուց ինչ-որ իրանց միտքը Աստծուն հղեն, իրանց նպատակների համար, նպատակ են եղել խաչի, որ Սիսիան քաղաքին հաջողություն տա, շարը փորձանքից Եվրոպայի աշխարհին խաղաղություն լինի,
ու այս խաչը պահապան լինի մեր Սիսիան քաղաքի ժողովրդին։ Մատուցվող մատաղը 76-ամյա զարվար տատը իր ձեռքով է եփել, թող անուշ Շանեն ասում է, թող Աստված սատար կանգնի մեր երկրին, թող երիտասարդները լծվեն հայրենիքի շենացման սուրբ գործին։ Աշխարհ լավ լինի, բարի լինի այդ երեխորձը վրին, ամենալյա բաներ այդ երեխորձը, առողջություն ունիլի, այդ մենք էդ ենք ցանկանում։ Խաչամերձ տարածքում աշխատանքները կշարունակվեն, ասում է Բագրատունի Ստեփանյանը, աշնանը այստեղ արծաթափել բարդիներ ու պտղատու ծառեր կտնկվեն, տարածքը կցանկապատվի։ Արմեն Հովակիմյան, Արտակ Աղաբեկյան, Էպիկենտրոն, Սիսիան։ Այսքանը ցտեսություն։